Ես եկա օֆիս, որ հասկանայի, ով է սպանել պապայիս։ Ու պապայիս մահվան մեջ բոլորին էի կասկածում։ Անգամ քեզ։ Ես մշտական եմ եկել։ Արման, հորքուրդ ճիշտ է ասում, դու իմ հետ ապագա չունես։ Դուք ախպերներով այնքան եք իրարատում, որ մեկն ու մեկից սպանեն, մյուսը հաստատ կուրախանա։ Ինչ ես խոսում, մամ։ Մամ, ես Արսենին կորցրի։ Մամ, մենք իրար հրաժեշտ տվեցինք։ Ինչի՞ համար։ Մենք երեկոյան ձեր տուն ենք գալիս։ Իսկ շաբաթ օրը ամուսնանում ենք։ Շաբաթ օրը։ Չհասկացա։ Առանց Արսենի թույլտվության չեք կարող նրանց մտնել։ Արսեն Նովա, դու ով ես։ Ամիջ ա եղել։ Ինչ ա եղել։ Դե ինչ պետք ա լինի։ Նարեկը զանգելա ու ասում ա, երեկոյան գնալու են Լիլիթին տուն, Լիլիթին նշանենք։ Գործին մանրակրկին ծանոթացա։ Ու սպանության պատվիրատուն Հովոնը։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան,